Olé, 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 սիրելիները, ողջույն ձեզ, ողջունում ենք Սանտիագո, չէ, Սանտիագո չէ, Վաղարշյան փողոցից, որտեղ մենք նկարահանում ենք Doctor's Room հաղորդաշարը. Արգենտինան մի քանի օր առաջ դարձավ աշխարհի ֆուտբոլի չեմպիոն, ու չեմպիոն դարձավ նաև Լիոնել Մեսին. Հալալա քեզ, Մեսի ջան, որ դու դարձար չեմպիոն, որովհետև Մեսին, երբ որ ծնվել էր ու փոքր տարիքում էր, ոչ մեկ նույնիսկ չէր պատկերացնում, որ նա կարող է սպորտով զբաղվել. Այսօր մենք խոսելու ենք երեք շատ հայտնի ֆուտբոլիստների հիվանդությունների մասին, որոնք չխանգարեցին, չնայած բոլորի ասացներին, չխանգարեցին նրանց դառնալ ֆուտբոլի գուրուներ, լեգենդներ եւ լեգենդար խաղացողներ։ Դե ինչ սիրելիներս, հավատացեք, որ ոչ մի բան ձեր ճանապարհին պրիգրադա չի, եթե դուք ուզում եք հասնել ձեր երազանքին, բայց մինչեւ այդ օգնենք մենք էլ հասնենք մեր երազանքին, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին եւ մեզ սոցցանցերում, ձեր հետ Դավիթ Տոնյանն է, KPI Consulting-ը, Doctor's Room-ում։ Գնացինք։ Դե ինչ, աշխարհի չեմպիոն դարձավ Լիոնել Մեսին, ֆուտբոլիստ, որով հպարտանում են, ճանաչում են, իրան նմանակում են, իրան աստվածացնում են աշխարհի գրեթե բոլոր անկյուններում։ Մեսին ֆենոմենալ ֆուտբոլիստ է ու ֆուտբոլի պատմության մեջ ինքը մտնել է որպես լավագույն խաղացողներից մեկը, եթե ոչ լավագույնը, օրինակ Պելե ջան կներես։ Բայց ես չեմ սիրում էլ Մեսին մեր մեջ ասած։ Հա, ես ռեալի ֆանատ եմ։ Իսկ դու գիտեիք, որ Մեսին, երբ որ տակավին փոքր տղա էր, իրան ոչ մեկ չէր սպասում, որ նա կարող է զբաղվի սպորտով, որովհետև Մեսին ուներ սոմատոտրոպ հորմոնի անբավարարություն, որը խանգարում էր նրան հավաքել համապատասխան քար եւ հասակ։ Ինքը ավելի փոքր էր, քան հասակակիցները։ Շատ թանկ էր բուժումները, սակայն սոմատոտրոպ հորմոնի անբավարարությունը, որը իրոք եկեք տես բոլոր տեսանկյուններից նայենք, սպորտմենի համար շատ կարևոր է դրա բավարարականը, չխանգարեց, որպեսզի Մեսի տաղանդը նկատեն կատալոնացի, կատալոնական Բարսելոնայի ներկայացուցիչները, համոզեն Լիոնելի հորը, որպեսզի նրան տեղափոխեն Բարսելոնա, մեծ գումարներ ծախսեն նրա բուժման համար եւ ունենան աշխարհի ամենալավ ֆուտբոլիստին տասնամյակներ շարունակ իրենց կազմում։ Հավատացեք, որ ոչ մի բան ձեր ճանապարհը չի կարա փակի, իսկ մենք գնացինք առաջ դեպի Մեսիի ամենամեծ հակառակորդը՝ Կրիստիանո Ռոնալդոն։ Եվ երկրորդ ֆուտբոլիստում մասին խոսենք, լեգենդար ֆուտբոլային թիմի, աշխարհի ամենաուժեղ, պուպուշ, սպիտակ ֆուտբոլային թիմի Ռեալ Մադրիդի գլխավոր ներկայացուցիչներից մեկն էր մինչև այս վերջերս, Կրիստիանո Ռոնալդոյի մասին է։ 15 տարեկան հասակում Կրիստիանո Ռոնալդոյին մոտ ախտորոշում է սրտային առիթմիա, դեղորայքային, որը կառավարման չէր ենթարկվում, եւ նրան ասում են, որ նա պետք է հրաժարվի ֆուտբոլից, քանի որ սրտային առիթմը խանգարելու է նրա ֆուտբոլ խաղալուն։ Սակայն Կրիստիանոն չի հանձնվում, բանը վիրահատությանը չի հասնում, լազերային կոռեկցիայի շնորհիվ կարողանում են այնպես անել, որպեսզի սրտամկանը սկսի նորմալ գործել եւ Կրիստիանոն շարունակել ֆուտբոլ խաղալը։ Եվ ինչպես ասում էր Լուիշ Մարտինեշը Սպորտինգում, Կրիստիանո Ռոնալդոյի մարզիչը, ոչ մի բան չխանգարեց, որպեսզի Կրիստիանոն 3 անգամ ոսկե գնդակը տանի, դառնա Ռեալի պատմության լավագույն ռմբարկուն, Չեմպիոնների լիգայի չեմպիոն, Իսպանիայի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, Չեմպիոնների չեմպիոն։ Դե ինչ, Ժորժ ջան, ինչպես Մեսի եւ Կրիստիանո Ռոնալդոյի օրինակով, եթե դուք ուզում եք ձեր երազանքին հասնել, դուք կհասնեք, ոչ մի հիվանդություն, նույնիսկ գենետիկ ծնված սոմատոտրոպ հորմոնի անբավարարության մասին խոսում, ձեզ չի կարող կանգնեցնել։ Իսկ հիմա անցնենք մաս 3-րդին։ Հիշում եք Բարսելոնայում, Յուվենտուսում կար մի հատ հզոր խաղացող, ցենց ակնոցներով, ցենց դրեդերով, այն ժամանակ դրեդեր ոչ մեկ չէր դնում, ալո ռեպերներ, Էդգար Դավիցը։ Այո, Էդգար Դավիցը ժամանակին ստացել էր գանգի վնասվածք եւ նրա մոտ առաջացել էր գլաուկոմա։ Սկզբից մի աչքը, հետո երկրորդ աչքը, նա 2-3 անգամ վիրահատություններ տարել եւ նրան ասել են, որ ֆուտբոլային կարիերայի վերջը եկել է։ Սակայն ճանապարհը գտան։ Էդգար Դավիցը ֆուտբոլի պատմության առաջին ֆուտբոլիստն էր, որը խաղում էր հատուկ ակնոցներով, FIFA-ն հատուկ թույլտվություն էր տվել Էդգար Դավիցին, եւ ոչ մի գլաուկոմա, ոչ մի գլխուղի տравմա չխանգարեց Էդգարին դառնալ աշխարհի լավագույն ֆուտբոլիստներից մեկը, մտնել ֆուտբոլային պատմության մեջ, դառնալ Իսպանիայի չեմպիոն, դառնալ Իտալիայի չեմպիոն։ Ճոգում եք, Իտալիա, Իսպանիա, Իսպանիա տերանում։ Եվ Էդգար Դավիցը ոչ մի հիվանդություն նրան չկանգնեցրեց, մենք բոլորս գիտենք Էդգար Դավիցին, իսկ հիմա էլ ինքը վարում է ֆուտբոլային ֆրիստայլերների պրոդյուսինգով զբաղվում ու մարդկանց, ովքեր գնդակի հետ
baner են անում։ Դե ինչ, գնացինք առաջ։ Եվ վերջի ֆուտբոլիստը, ում հիվանդությունները չկանգնեցրին իրենց երազանքի ճանապարհին, դա լեգենդար Spice Girls խմբի վոկալիստ Վիկտորիա Բեքհեմի ամուսին, Դեյվիդ Բեքհեմն է։ Ո՞տերս ով ավելի հայտ ինքը, Նիկը թե ինքը։ Մենք խոսքի մեկ տղեկով իրան գիտենք, կնանիք Վիկտորիային, չէ՞։ Դեյվիդ Բեքհեմը չես կանգնել ճանաչում։ Դեյվիդ Բեքհեմը ուներ աստմա, հիվանդություն, որը կպտի սրվեր ամեն 100 մետրը վազելուց հետո, ցուրտ եղանակի խաղալուց։ Բայց Դեյվիդը թաքուն ինգալյատրեր իր համար պահում, անում է շնչական վարժությունը, ոչ մեկ չհասկանա, որ ֆուտբոլիստը ունի աստմա։ Ու ինքը դարձավ պրոֆեսիոնալ կարգի խաղացող Բրիտանիայում, Անգլիայում, նոր պապարացիները նկատեցին 1-2 անգամ, որ նա օգտագործում է ինհալյատոր։ Դեյվիդ Բեքհեմը, այո, խոստովանել է, որ ունի ասթմա, եւ ոչ մի հիվանդություն չխանգարեց Դեյվիդ Բեքհեմին ապրել այնքան, որ Սեր Ալեքս Ֆերգյուսոնը իր մարզակոշիկով հարվածի ու իր ունքը ճղի։ No one can! Իսկ սիրելներս, այսօր մենք պատմեցինք Լիոնել Մեսսի, Քրիստիանու Ռոնալդուի, իրենք պատմեցինք Էդգար Դավիդսի եւ Դեյվիդ Բեքհեմի մասին։ Ինչ եմ ուզում ասեմ, այս բոլոր 4 ֆուտբոլիստների անունները ձեզ ծանոթ են։ Եթե ձեզ ինչ-որ մեկը ասում է, որ ձեր առողջական խնդիրը կհանդեսանա խոչընդոտ, որպեսզի դուք զբաղվեք սպորտով, միշտ հիշեք, որ կան պարաօլիմպիական խաղեր, որտեղ հաշմանդամ մարդիկ են դառնում աշխարհի չեմպիոն։ Միշտ կան այսպիսի ֆուտբոլիստներ, որոնք ունեն նույնիսկ գենետիկ, հորմոնալ խանգարումներ, բայց նրանք ելքը գտնում են, որովհետև տաղանդը գլխի մեջ է, ոչ թե մարմնում։ Եղեք հոգով ամուր, եղեք մարմնով ամուր, ձեր հետ դոկտոր Ֆրումներ, բժիշկ Դավիթ Տոնոյանը, առողջ եղեք։